Սուրբ խոստովանություն։ Իրոք հնարավոր է զարմանանք, ինչու սուրբ խոստովանություն, մի ինչ տարբերություն, խոստովանություն, խոստովանություն, բայց մենք տեսնում ենք, որ իրականության մեջ շատ խոստովանություններ կան, որ մաքուր չեն։ Սակայն մինչև դրա վրա նայելը, մենք սկզբից նայենք, որ Աստված հենց սկզբից, երբ որ սկսեց ժողովուրդ ընտրել և ժողովրդի հետ գործել, Աստված խոստովանության հարցը դրեց և որոշեց, որպեսզի խոստովանությունով մարդը ճանաչեցվի, խոստովանությունով մարդը Աստծո առջև կանգնի։ Եվ մենք տեսնում ենք, որ Ղերտացիների 26-րդ գլխում դեռ նոր է ձևավորվում այդ ժողովուրդը, որ Աստծո ժողովուրդ պետք է կոչվեր, Աբրահամի սերունդը, Հակոբի սերունդը։ Աստված զգուշացնում է, ասում է, օրինակ 26-րդ խոսքից են կարդում, ասում է, եթե իմ կանոններով գնաք և իմ պատվիրանքները պահեք և նրանց գործի դնեք, ես էլ ձեզ անձրևներ կտամ իրենց ժամանակին և երկիր իր արդյունքը կտա և դաշտի ծառերն իրենց պտուղը կտան և ձեր կալը կհասնե մինչև Այգեկուտ և շարնակում է, ասում է, ձեր հացը կուշտ կուտեք, երկրում ապահովությամբ կբնակվեք, ձեր երկրից սուր չի անցնի և շատ օրհնություններ, մինչ անգամ ասում է, ձեր բերքը, որ հավաքում եք, այնքան առատ կլինի, որ մյուս տարվա բերք հավաքելուց այս անցած տարվա բերքը դեմից պետք է թափեք։ Ասենք խոսում է թե ապրուստի մասին, թե կյանքի ապահովության մասին, առողջության և թե խոսում է թշնամուց պաշտպանելու մասին։ Սակայն Տերը մարդուն ճանաչելով ասում է, բայց եթե 14-րդ խոսքից ասում է, բայց եթե ինձ չլսեք և այս բոլոր պատվիրանքները չկատարեք և իմ կանոններս անարգեք և ձեր հոգին իմ դատաստաններից զզվի, որ իմ պատվիրանները, բոլոր պատվիրան չանեք, իմ ուխտը դրժեք, ես էլ սա կանեմ, ասում է ձեզ համար, ձեր վրա կուղարկեմ տագնապ և ծիրանական աղթ, տենդ, ասենք ջերմություն, որ աչք է փչացնում և հոգի մաշում, ձեր սերմը դատարկ սերմեք, որտև ձեր թշնամները կուտեն նրան։ Եվ իմ երեսը ձեր վրա կդարձնեմ և ձեր թշնամիների առաջին ասում է պետք է պարտվեք, ձեզ ատողները ասում է կիշխեն ձեզ վրա և կպախչեք առանց մեկի հալացելու։ Եվ եթե մինչև այսքանը ինձ չլսեք, այն ժամանակ ձեր մեղքերի համար ես ասում է 7 նապատիկ պիտի պատիժը շատացնեմ։ Եվ ձեր ուժը դատարկ տեղը վերջանա, նորից շարնակության մեջ, նորից 21-րդ խոսքում ասում է, եթե ինձ հետ խոտորնակ վարվեք, 7 նապատիկ ավելացնելուց հետո ես մի նոր 7 նապատիկ պիտի ավելացնեմ, ասում է, մինչև որ ձեզ սպառեմ, բայց հետաքրքիր է 40 և 41-րդ խոսքերում դիրոչ ուսուցումը, սենց ասաց ճշմարիտ, ասում է, և եթե խոստովանեն մարդիկ իմ ժողովրդը, իրենց անօրնություն և իրենց հայրերի անօրնությունը, իրենց ինձ դեմ գործած հանցանքի համար և նաև թե ինձ հետ խոտորնակ են վարվել, որ նաև ես նրանց հետ խոտորնակ վարվեցի և ես նրանց իրենց թշնամիների երկիրը տարա, եթե այն ժամանակ նրանց անթելպած սիրտը խոնարհվի և իրենց անօրնության պատճին հոժարվեն, այն ժամանակ կհիշեմ, ասում է, հիմա խոսում է ուխտի մասին և ասում է, նրանց կողորմ եմ, ետ կդարձնեմ։ Տերը խոսում է, որ մարդ այո կարող է ծրվել, սակայն վերադառնալու ձև է սովորեցնում, եթե խոստովանեն իրենց մեղքերը, նաև իրենց հայրերի մեղքերը, և խոստովանեմ, որ Տեր, մենք սխալ ենք վարվել քո առաջին, ծուր ենք վարվել քո առաջին, և դու էլ ես մեզ հետ խիստ վարվել և հոժարվել իրենց պատժանցմանը,
ասեն մենք արժանի ենք քո պատժին։ Դու արդար դատ ես սարել, ոչ թե գիտես ինչ, ես տրտընջանք ասենք, ով ինչ անում ա, լտես հաջողում ա, հենց ես է մի բան անում, Աստված ինձ հետ խիստ է վերաբերվում։ Սա նշանակում է, որ մենք մեղադրում ենք Աստծուն։ Կարծես թե Աստված ինձ հետ ճիշտ չվարվեց։ Ոչ, ասում է, պետք է դու հոժարվես, որ հենց քո մեղքի պատճառով է։ Նաև Օֆսեի 5:14 և 15-րդ խոսքերը։ Ասում է, որովհետև ես առուծի պես եմ Եփրեմի համար և առուկ առուծի պես Հուդայի տան համար։ Եվ ես պիտի պատրեմ և գնամ, պիտի տանեմ և ազատող պիտի չլինի։ Այսինքն, երբ որ տարբեր դժվարություններ են լինում, թեկուզ չարը հարձակվի, Սատանան հարձակվի, ազատող կա Աստված։ Եվ Աստված կարող է փակել և չարը ոչինչ չի կարողանալ։ Սակայն որ Աստված դառնա մեր ճշտամին, սկսի մեզ հարվածել, ով կարող է Աստծուց մեզ ազատել։ Ասում է, եւ շարունակությամբ ասում է, ես գնում եմ եւ ետ եմ դառնում իմ տեղը, մինչեւ որ իրենց հանցանք խոստովանեն եւ իմ երեսը որոնեն։ Երբ որ նրանք նեղության մեջ լինեն, կանուխ պիտի ինձ դառնան։ Ուրեմն Աստված թեև պատժում է եւ լուծում չկա, կարծես մի լուծում է թողնում։ Նրանք պետք է ետ դառնան ինձ, իմ երեսը որոնեն, ես հանցանք խոստովանեն, և այդ ժամանակ ես նրանց կողորմեմ։ Հնարավոր չի առանց մարդը իր հանցանքը, իր չարությունը, իր մեղքը, սուրտը խոստովանվելու, Աստծո հաջողություն գտնի։ Այսինքն մարդը չի ուզում խոստովանվել, կամ էլ մարդը մոտենում է Աստծուն սխալ մոտեցում, սխալ հոգեբանությունով։ Մարդը պետք է Աստծուն մոտենա ճանաչելով, ով է Աստված, այսինքն պետք է ճանաչի Աստծուն որպես Տեր, որպես օրենքի Տեր, որպես տիեզերքի Տեր, որ իր օրենքներն են գործում տիեզերքում և ամեն խախտում իր արժանի պատիժը գտնի։ Մարդը պետք է զղջա խոստովանի Աստծու առաջ, և որոշի դառնա խոնարհվի այդ հզորի առաջ։ Բայց մեկ է տեսնում ես, ոմանք թեկուզ խոստովանություն, դրա համար ասես սուրբ խոստովանություն, սուրբ, անկեղծ, մաքուր։ Ուրեմն ոմանք ուզում են խոստովանվել։ Ինչպես կարծես թե մի կնոպ կա են ճարել, որով կարելի է չարիք հեռացնել։ Նրանք չեն խոստովանվում, որ Աստծուց սենց ասած ներում գտնեն։ Նրանք չեն խոստովանվում, որ Աստված քեզ ցավացրել են կամ քո օրենքները խախտել են։ Չէ, Տեր ասեց, եթե խոստովանեմ, որ ինձ հետ խոտորնակ են վարվել և իմ պատիժն էլ արդար է, այդ այլ խոսով, իրենց հայրերի մեղքն էլ։ Բայց մարդ ուղղակի դելավ, եթե պետք է խոստովանություն, այդ մարդն էլ օրինակ ընկել է նեղության մեջ, կամ հիվանդ է, կամ գումար չունի, գումարի հարց է, դելավ, եթե ճանապարհը դա է, սպասի խոստովանում, Աստծուն չի ընդունում որպես Տեր, Աստծուն չի ընդունում որպես թագավոր ու Աստված, այլ Աստծուն ընդունում է որպես մի ծառա, կարծես։ Սպաս, եթե դա պետք է, ես խոստովանեմ, թողնա սկսի ինձ ծառայել, ինձ գումար տա, հիվանդությունս անցկացնի, չարերից ինձ պահակ կանի, ախրանի կանի, որ չարե ինձ ձեռ չտան, եւ այլ եւ այլ։ Ասենք Աստծուն ծառա լինելու է կանչում, ոչ թե Տեր լինելու։ Աստված ձեզ օրհնի, ասում է, պետք է խոստովանեն։ Եվ նորից ուզում եմ կարդալ Մաթեոսի ավետարանից 3-րդ գլխից, ասում է, այն ժամանակ դուրս էին գնում նրա մոտ Երուսաղեմի և բոլոր Հրեաստանի և Հորդանանի բոլոր կողմերը, և մկրտվում էին Հորդանանի մեջ նրանից իրենց մեղքերը խոստովանվելով։ Դու պետք է խոստովանվես, Աստծուն ասես, որ դու սխալ ես ապրել քո կյանքը Աստծո առաջ, նաև մարդկանց առաջ, ինչու չէ։
Դու ապրել ես քո ուզածով, ամբարիշտ կյանքով։ Եվ դու պետք է խոստովանես, ներերություն խնդրես, որ Տեր ներիր, որ քեզ ցավծրել եմ, ոչ թե ներիր, որպեսզի բուժվեմ, ոչ, կբուժվեմ, թե չեմ բուժվի, լավ, ես քեզ ցավծրել եմ։ Թե դու ինձ նվեր կտաս իմ խոստովանությունից հետո, թե չես տա, դա երկրորդական բան է։ Ես եթե ճիշտ եմ ուզում խոստան, ես պետք է քեզ ասեմ, ներիր ինձ, որ ես քո ոտը տրորեցի, կամ քեզ ցավծրեցի ուրիշ կերպ։ Ոչ թե այն երեխեքի նման, վայ, ես ես ինչ արեցի, ես վաղ ինձ փողապետ պապան չի տա, կամ մաման չի տա, կարմ է, սա ասեմ, ների պապա, մամա, էլ ների, էլ ես զղջում եմ, գլուխս պատին տվի, չգնեմ, քարին տվի, դրան տվի, վայ, հա, վայ տղա ջան, ապրես, արդ, դե, ես վաղվա ծախսի մար, արդես փողեն, ուրախանումա, ձևը կթեց հորն ու մորը խապելու էլի, ներեղությունը ասում, վրաս արդեն ամեն ինչ անցավ, չէ, անկաղ դրանից թե կուզ, ոչ ինչ թե չեն տա, ես կեզ ծավցրել եմ, դու ինձ ծավցրել, դու պետք ես ներեղություն, սրտանց, շահի համար չէ, ամենամեծ շահ հենց էսա, որ ներում գտնես, ասենք մարդը պետք է խոստովանվի, իրոք անկեղծ, մաքուր, սուրբ, ոչ թե որևէ շահի նկատառումով, այլ հենց ներման, Աստծո ցավցնելու, անգամ ոչ թե միայն ներման, անգամ ես եթե ցավցրել եմ մոտիկ ընկերոջ մորս, անկախ դրանից կների, չի ների, թեկուզ թող չների, ես իմ սխալի համար խոստովանվում եմ, բացասած ողորմած է կների, հարցը դա չի, եթե իմանամ չի ների, իզուր ինչի խոստովանվում, չէ, դա քո արդարացի քայլն է, անկախ դրանից քո դիմացինը ինչպես կվերաբերվի քեզ հետ, կների թե չէ, դա իր գործն է, դու քո գործն արա, դու քո սիրտդ մաքրիր, մեկ-մեկ էլ գալիս են, իբրև թե սրտները բացում են, խոստովանվում են, ասում են, եղբայր ջան, եկել եմ մեղք եմ գործել, եկել եմ խոստովանվեմ, մեկ ինչ սիրտս թեթևանա, ինչ անեմ, մի 80 տուր, մեկ էլ իբրև թե եկել են խոստովանվելու, հարևան սես արեց, են արեց, են արեց, կամ հարսը սես արեց, են արեց, են արեց, են արեց, են արեց, վերջում ես ասում, ասված ների հարցիտ, ների արևան, քեզ էլ չէ, ու մեղքը խոստովանեցի, թողինք է ներվի, քոնը չես խոստովանվել, ներում չես գտնում, մեղքս փոքր է թվում ինձ, թե մեծ է թվում խոստովանվելու կարիք կա, սա տիրոջ դրած ճանապարհն է, որ ես պետք է խոստովանվեմ, եւ Հովանու առաջին թղթի առաջին գլխից եմ ուզում կարդալ, 6-րդ խոսքից, ասում է, եթե ասենք հաղորդակցություն ունենք նրա հետ, ասենք Աստծո հետ, եւ խավարի մեջ մանգանք, սուտ ենք ասում, ճշմարություն չկա մեզ անում է դեպքում, ասում է, բայց եթե լույսի մեջ մանգանք, ինչպես նա է լույսի մեջ, հաղորդակցություն ունենք իրար հետ, եւ նրա որդի Հիսուս Քրիստոսի արունը մեզ սրբում է մեղքից, եթե ասեն, թե մեղք չունենք, մեր անձերը խաբում ենք, եւ ճշմարություն չկա մեզ անում, ապա եթե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ եւ արդար, որ մեր մեղքերը թողե մեզ եւ սրբե մեզ ամեն անիրավությունից, տեսեք, երբ կսրբվենք, երբ կներվենք, եթե խոստովանվենք, ասում են, նա հավատարիմ է, ների եւ սրբի, այնպես որ ժողովուրդ, որ մեկն ու մեկը ասենք մեղք չունենք, սուտ կխոսանք, բայց փառք ասում, որ ասում է, եթե խոստովանվենք, արդար է եւ ճշմարիտ է նա, որ ների մեզ երկու գործողություն է անում, ոչ թե միայն ների, նաեւ սրբի մեզ ամեն անիրավություն, այսինքն կարող է նաեւ ասել սրբել, որ ես էլ այդ մեղքը չգործեմ, երբ որ մենք պայքարում ենք մեղքի դեմ, որպեսզի մաքրվենք, սա ապացույց է, որ մենք ընտրել ենք իրոք Աստծուն, մենք չենք հոժարվում մեղքի հետ, մենք միշտ պայքարում ենք, չենք հանձնվում, չենք պարտվում,
Արակածի 28-ի 13 խոսքը ասում է իր հանցանքը ծածկողը չի հաջողվի բայց խոստովանություն անողն ու թողողը ողորմություն կգտնի ասենք ոչ թե միայն խոստովանվեմ այլ նաև մտածեմ որ այո այս հանցանքը եթե ես խոստովանում եմ որպես չարություն այլ ես որոշում եմ նաև չանեմ ոչ թե ուղղակի մի հատ խոստովանվեմ որ Աստծո օգնությունը գտնեմ Բայց հենց գտա վերջացեցի, բա հո այս բանը չեմ մոռանում, նորից կշարունակեմ։ Խոստովանությունը էլ եմ ասում, չեմ ասում, մենք մեր սրտում դրել ենք, որ մեղան չենք, ինչպես ոմանք սխալ են այս հասկացի ժամանակին, մեկա խոստովանում եմ, լավ քանի մեղ գործում, մեկա խոստովանում, սա ընտրություն է, սխալ, որ Աստված այդ խոստովանությունը չի ներում։ Բայց մենք ընտրել ենք սրբությունը, ընտրել ենք Աստծո ճանապարհը, Բայց որպես մարդ այս աշխարհում մեղանչական մարմնի մեջ ապրելով ընդունակ ենք ուրեմն եկեք ժողովուրդ ջան մենք մեր լավի համար ես էլ իմ սրտում դրել եմ ես ասում Տեր Աստված ես չգիտեմ ես մարմնի մարդուսիդ խափեմ ես հնարավոր է տարիների մեջ ընկնեմ մի վիճակի մեջ ոն երանելի Բայց մի բան ամուր դրել եմ սրտիս մեջ, ինչքան էլ, որ սենց ասես խորացած լինեմ վատ կյանքի մեջ, թեև հոժար չեմ, խնդրում եմ ինձ պահես, բայց մի բան հաստատ խնդրում եմ թող մնա իմ մեջ, ես միշտ պատրաստ պետք է լինեմ խոստովանվելու, իմ մեղքերս անցանգնես քեզ պետք է խոստովանեմ եւ խոստովանեմ, որ դու ճշմարիտ ես, որ ճիշտ պատիժներ ես տալիս մեզ Երբեք ես չեմ ուզի քեզ մեղադրեմ, ասեմ Աստված ինչ արեց։ Շատ ժանա գիտեք, ինքամ ես ուզում տրտընջալ, կարծես ոչ ուղղակի ասում մեղադրել։ Հենց դրանց ապրած կյանքը նայի, հոգևոր են կոչվում այն մեկերը, ես իմ ինչ են կոչվում, ինչ ասես անում են, ոչ մի ցավ չունեն, իբրև ես էլ իրանց լավ եմ ապրում ու ցավերի մեջ եմ, սա արդեն տրտունջ է։ Ինձ հետաքրքիր չի թե ումը նոր եղբայրը կարծած շատերը կան որ ցավ չունեն բայց ավելի վտանգավոր տեղում են կանգնած ասում հեշտ սահող տեղ են դրված ոմանք ցավեր են նրանց համար խորթու բորթեր են հեշտ սահող տեղ չեն ցավերը միշտ իրանց կանգնեցնում են զգաստեցնում են որպեսզի մարդը ուղվի բայց եթե մեկը ցավ չունի ինչ անում Մի անգամից, որ ընկավ, ուղիղ հեշտ սահող տեղից ուղիղ դժոխք է գտնում։ Եվ անգամ նմանվում է սրան, մի բժիշկ ասում էր, ցավերը լավ բան են։ Ցավը զգուշացնում է, որ դժվարություն կա, պրոբլեմ կա, քո մեջ գնա, հետևիր։ Եթե ցավը չլինի, չես զգա։ Եվ չես հետևի, չես բուժվի, մի անգամից կմեռնես։ Ցավը քեզ ազդանշան է, որ քեզ զգուշացնում է նաև հոգևոր կյանքի մեջ որ մեզ արթնացնի մենք սկսենք խոստովանվել մանգանք փորփրենք մեր մեղքերը գտնել նաև եթե չգտնենք իհարկե սաղմոսներում էլ կա նարեկացին էլ այդ գիտությամբ իր գրքում էլ գրել է ներիր ինձ իմ բոլոր գիտեցած նաև չգիտեցած մեղքերս Գուցե բաներ կա ամբողջ կյանքում ընդենցել չհասկանանք, որ այդ արածս էլ էր սխալ։ Բայց որպես խոստովանություն բերում եմ Տեր ներիր իմ իմացած մեղքերսը, որ գիտությամբ արել եմ, նաև այն մեղքերս էլ, որ չիմանալով եմ արել, չհասկանալով եմ արել։ Աստված ձեզ պահապան, աղոտ քանանք և վերջացնի։